Բարև ձեզ, Արարատ Մամուլյակում Բիհյուրն է, Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը։ Շնորհակալություն մեր հրավերն։ Գիտենք, որ հանրավակները շարունակվում են, ընդդիմադիր պատգամավորները հայտարարել են, որ չեն վերադառնալու խորհրդարան։ Ինչ է կարծում, դեռ ինչքան կտև են այս հավակները։ Սկզբից սկսեմ, խորհրդարան չվերադառնալու իրենց հայտարարությանը ես այնքան էլ չեմ հավատում, ես վստահ եմ գրեթե, որ վերջում գլուխները կախ վերադառնելու են խորհրդարան, այսօր էլ իրենք երազում են, ես համոզված եմ նույնիսկ, որ իրենք երազում են խորհրդարան վերադառնալու համար, երազում են փողոցից տուն գնալու համար, բայց չունեն ինչ ասեն, ինչի գնացին, որովհետև իրենք իրենց են խափում, իրենք հասարակությանն են խափում, որ 11 հազարավոր մարդիկ են, այսինքն, բայց այնինչ 10, 20, 30, 50 հոգանոց երթեր, փողոցներ փակել, հա, ոչինչ չասող, եւ դրա արդյունքում պետք է ինչ-որ բան ասեն, թե ինչի վերադարձան խորհրդան, ինչի գնացին տուն, հիմա դրա համար այս վերջին օրերի այդ ագրեսիվ վիճակն է իրենց, ոչինչ, ես նորից եմ ասում, վստահ եմ, որ իրենք վերադառնալու են խորհրդարան։ Ինչու իրենք փորձեցին կրկնել 2018 թվականի իրադարձությունները քայլ առ քայլ։ Մենք հանրապետության կուսակցության ղեկավարն ենք, մենք հաճախ ենք ես վերջերս ասում, որ ամեն ինչի պատենդը, հա, չստացված է, իրենք փորձում են 2018-ի չինական, հա, այն անվորակ ամեն ինչը կրկնել, չստացված, 2018-ին կար ժողովրդի համախմբում ու կար ժողովրդի պահանջ ու իրենք են 2018-ին մերժված, հա, 2018-ից առաջ նաև մերժված իշխանություններն են 30 տարի, որ այս ժողովուրդը այդ ամեն ինչը մերժել է, որ այս ժողովուրդը տանջվում էր դա փոխելու համար 2008-ին, 2004-ին, նորից եղել է ձարթոնքը ժողովրդի, իրենց տարբեր մեթոդներով հա դա կանխեցին, 2018-ին ուղակի ստացվեց։ Հանրավակի մասնակիցները փորձեցին փակել Երևանի քաղաքապետարանի մուտքերը, դուք այդ ժամանակ քաղաքապետարանում էիք։ Ցավոք սրտի քաղաքապետարանում չէի, ես դրա համար գրառում էի արել, որ ես ուզենամ մտնել քաղաքապետարան, եկեք փորձենք տեսնեմ, որևէ մեկը կարող է իմ դիմաց փակել, դա էլ նույնպես 18-ի թվի հերթական փորձած պատենդներից էր, իրանք եկան քաղաքապետանի դիմաց, ընդամենը համերգ տվեցին, պարեցին, մի ժամ մնացին, իրենք իրենց ոտքով թողեցին ու գնացին։ Ես մի հարց եմ ուզում տալ, որը տալիս եմ գրեթե այն բոլոր հյուրերին, տեսեք ինչքանով է խելամիտ մարդկանց սպիտակավորել, մարդկանց ծեծել իր այլակարծության համար և ակնկալել, որ իրենք կմիանային հանրահավաքին։ Գիտեք, իրենք ամենասկզբում երևի ինչ-ինչ չափով ակնկալիք ունեին ազգային ժողովի ոչ վաղանցյալում ընտրությունների արդյունքներից, որ գոնե այդ 200 գումարած պատիվ ունեմ, ի մնացածի, հա, մի քանի հազար, 200-ից ավել 300 հազարին մոտ ձայներից գոնե 20 հազարը կգա եւ հրապարակ ու իրենց այդ դուրս կգա պայքարի, եւ քանի որ չեղավ իրենց այդ հաշվարկները, հա, պրավալ գնացին, դրա արդյունքում իրենց մոտ արդեն ագրեսիվ վիճակը, իրենք կորցրել են ինքնատիրապետությունը, եւ նաեւ վերջերս սկսել եմ ինքս հա կասկածել, որ նայելով այն արտահայտություններ, ինչ հնչում են հարթակներից, ինչ հնչում են հարթակներից դուրս, նույնիսկ սկսել եմ կասկածել, որ մարդիկ այնտեղ ոչ սթափ վիճակում են, ալկոհոլ թե չգիտեմ ինչի ազդեցությունների տակ, որովհետև այդ արտահայտությունները սթափ քաղաքական գործիչը չի կարողանել։ Օրինակ Իշխան Սաղաթելյան մի հայտարարություն արդարնենք, ասում է թալանը հետ ենք վերելու։ Ես շատ կցանկանամ, որ Իշխան Սաղաթելյանը այո նախորդ 20 տարիների թալանը հետ բերի, բայց այդ դեպքում թալանը հետ բերելու պարագայում իրենք պետք է ընդամենը բերեն, հա, իրենց ունեցվածքը եւ դնեն պետության առաջ։ Տիկին Խաչատրյան, բայց եթե նույնիսկ 20,000 մարդ հավաքվեր հրապարակում, ինչքանով է խելամիտ ամեն տարի կազմակերպել ազգային ժողովի ընտրությունը։ Իհարկե խելամիտ չէ, դա հենց երկրին շատ այս նամանավանդ այս պարագայում, այս իրավիճակներում արտաքին քաղաքական ամբողջ աշխարհի, հա, այս խառը իրավիճակներում Հայաստանին այդպիսի փորձությունների առաջ կանգնեցնելը խելամիտ չէ, 20,000-ը չի կարող որոշել 2 միլիոնի փոխարեն, դա էլ ֆիքսենք, որովհետև այս պահին հրապարակում, տեսեք, այսպես ասեմ, մենք երթերին ասում ենք, փողոց են փակում, հանրահավաք են անում, այդ ամենը իշխանությունը, պատկան մարմինները ասում են, դա ժողովրդավարական մաս է, մենք դրա համար ոչինչ չենք ձեռնարկում, բայց այդտեղ իրենց իրավունքն է, բայց
2-3000 մարդը ոտնահարում է մի քանի 100,000-ի Երևանի բնակիչների օրինակ իրավունքները։ Այդ դեպքում մերը, որոնք չենք մասնակցում, որոնք ուզում ենք տեղաշարժվել քաղաքում, ուզում ենք ինչ-որ գործողությունները, այդ գործողությունները խանգարում են մեզ, մեր իրավունքները պաշտպանված չեն, փաստացի պաշտպանված են 2000-ի իրավունքները։ Այստեղ արդեն անհավասարություն կա, էլի։ Իրենք պնդում են, որ քաղաքական ճգնաժամ կա։ Ձեզ կա այդ քաղաքական ճգնաժամն այսօր։ Քաղաքական ճգնաժամը լուծելու համար իրենք ունեն ազգային ժողովում մանդատներ, երկրորդ, երրորդ քաղաքական ուժերն են, եւ իրենք քաղաքական ճգնաժամը պետք է լուծեին քաղաքական լեզվով։ Մենք ականատես եղանք, որ մի խումբ երիտասարդներ ծեցի ենթարկեցին 70-80 տարեկան պապիկների, ընդդիմությունը փորձեց արդարացնել այս քայլը։ Ըստ ձեզ կա ինչ-որ պատճառ, որը կարող է այս քայլը արդարացնել։ Դուք ասում եք ընդդիմություն, բայց մենք խոսում ենք այն մարդկանց մասին, որոնք այո, սովոր են այդ քայլերն արդարացնելու, որոնք սովոր են այդ քայլերը կիրառելու։ Ես ամենևին չեմ զարմացել, որովհետև մենք անցել ենք, նորից կրկնեմ, 2004 ապրիլի 12-ում մենք անցել ենք մարտի 1 այս ընդդիմության իշխանության ժամանակ, այսինքն այդ մարտիկ կիրառում են այն նույն մեթոդները, ինչով իրենք 20 տարի եղել են քաղաքական ասպարեզում, ու իրենք հասարակությունը դա շատ լավ գիտակցում է, դրա համար տեսնում ենք այսօր փողոցում, որ Ֆրանսիայի հրապարակում վրաններն ավելի շատ են, քան իրենց աջակիցները։ Մենք այսօր փողոցում նաև տեսնում ենք, որ շատ տարածված է միմյանց թուրք անվանելը, ինչ է սա մեզ տալիս։ Գիտեք, ժամանակին երկար տարիներ այդ արտահայտությունը նոր չի, այդ արտահայտությունը միշտ է եղել հասարակությունը, օրինակ ես հիշում եմ ժամանակին Ռոբերտ Քոչարյանին էր թուրք անվանում, ու այդպես շարունակ դեռ անվանում է, հա, սա նորություն չի իմ համար։ Տեսեք, հանրավակների նպատակը Արցախի փրկությունն է, դուք իրենց օրակարգում տեսնում եք այնպիսի քայլեր, որով Արցախը կփրկվի։ Իրենց օրակարգում այսօր հանրահավաքներին 3, մյուս օրը մենք անընդհատ տեսնում ենք Արցախի անվտանգությանը սպառնացող ելույթներ, որոնցից օրինակ մեկը մեզանից ժողովուրդն չի վախենում, Նիկոլը մեզանից վախենում է, Ալիևը, ու գոռում են բոլորը, դրանք սադրանքներ են, որ թշնամի երկրին սադրում է Հայաստանի Հանրապետության դեմ, իրենց պայքարը ամենևին կապ չունի Արցախի հետ, Արցախի փրկության, որտեղ Երևանի կենտրոնում Արցախ չեն փրկում, Արցախը փրկում են իրենց ֆինանսական միջոցներից մի փոքր տոկոս, այդքան պետության հաշվին դիզաց է, ֆինանսական միջոցներից կարող են մի փոքր տրամադրել Արցախին, իրենք կարող են Արցախի համար շատ մեծ գործունեություն ծավալեն, նամանավանդ նորից կրկնեմ, պատգամավորներ, ովքեր ունեն մանդատ միջազգային ասպարեզներում, կարող են Արցախի համար արցախանպաստ, հայանպաստ շատ գործողություններ անել, իրենք այսօր փողոցում են միմիայն աթոռակռվի համար, այնտեղ չկա ոչ աղերս, չունի այսօրվա փողոցի պայքարը Արցախի հետ։ Իսկ հանրապետություն կուսակցությունը ինչպես է տեսնում, ի՞նչ ճանապարհ է տեսնում Արցախը։ Հանրապետություն կուսակցությունը բազմիցս է նշել, որ Արցախի լուծման համար կա տարբերակ այս պահին, հա, Արցախի այս վիճակը ավելի հանդարտեցնելու լուծման գալու համար կա Կոսովոյի տարբերակ, որի մասին ի դեպ ինքը շատ արդյական է դարել, որը ես չգիտեմ ինչի դեռ չի Հայաստանի Հանրապետության կողմից կիրառվում, վերջերս նաև Ռուսաստանի նախագահը Լուգանսկի հետ կապված բերեց հենց Կոսովոյի տարբերակը նորից, օրինակ, այսինքն դա այս պահին մեր ունեցած միակ հնարավորությունն է Արցախի փրկության, Արցախի անկախության ու արցախցիների Արցախում ապրելու ապահովելու։ Համաձայն եք այն մտքի հետ, որ հողը նրան նովապում է այնտեղ։ Իհարկե։ Հետևաբար մեր առաջի քայլը չէ։ Պետ մենք դրա համար պետք է հենց արցախցիների, հա, արցախցիներին ինչքան հնարավոր է, հա, գումարային աջակցությունը Հայաստանը պետք է, գումարային աջակցություն պետք է ցուցաբերի, անընդհատ մենք պետք է արցախցիներին խրախուսենք, անենք ամեն ինչ, որ Արցախում ապրեն հայերը, Արցախում ապրեն արցախցիները, եւ դրանով, այո, մենք կլուծենք Արցախի անվտանգության հարցը, անջատում հանուն փրկության, տարբեր մեթոդներ կան, հա, այդ կիրառելու։ Երևանի քաղաքապետարանը այս պահին ինչ-որ ծրագրեր իրականացնում է Արցախում։ Երևանի քաղաքապետարանը ոչ միայն այս պահին, այլ պարբերաբար, հա, Արցախին մեծ աջակցություններ Ստեփանակերտի հետ մենք համագործակցում ենք, վերջին նիստերին նորից Արցախին աջակցություն եղավ, հա, տարվա ընթացքում մենք ունենում ենք աջակցության, հա, ինչ որ փուլեր, Երևանի քաղաքապետարանը ինքը իրանով, Երևանը
այլ առհասարակ մարզերն ինքն իրենցով ունեն իրենց հազիվ ֆինանսավորելու խնդիր, բայց հնարավորության սահմաններում մենք անում ենք ամենաբարձր մակարդակով, ինչ կարողանում ենք։ Անդրադառնանք քաղաքապետանի աշխատանքներին, Հրաչյա Սարգսյանի հետ ստացվում է այն համագործակցությունը, որը չէր ստացվում Հայկ Մարությանյանի օրոք, ինչը ես ասում չէր ստացվում, որտեղ հենց դուք հանդես եք եկել հայտարարությամբ եւ կողմ եք քվեարկել, որպեսի Հայկ Մարությանյանի վստահություն հայտնի։ Առհասարակ Հայկ Մարությանյանի վստահությունը ոչ թե համագործակցության իմ պարագայում ասներ, ես կարծում եմ, որ մարդ պետք է լինի սկզբունքային, այն քաղաքական թիմով, որով դու եկել ես, որովհետեւ մարդիկ չեն ընտրում անձեր, ընտրում են քաղաքական թիմեր, եւ դա բարոյական կարևոր սկզբունքներից մեկն է, որ երբ որ դու լքում ես քաղաքական թիմը, դու պետք է տաս նաեւ քաղաքական թիմին պատկանող մանդատը։ Իսկ Հրաչյա Սարգսյանի հետ այո, ստացվում է համագործակցություն, դա կարելի է տեսնել նաեւ ավականուն իստերից, ոչ միայն իմ, այլ առհասարակ ընդդիմադիր խմբակցությունների անդամների կողմից, ինչպես է մեր հա փոխհարաբերությունները ակնհայտ են նաև դահլիճում։ Պարոն Սարգսյանն ունի շատ մեծ առավելություն, ինքը ունի լսելու ունակություն, եթե դու խնդիր ես առաջ քաշում, նույնիսկ ոչ դահլիճում, այլ Facebook-ում նույնիսկ, հա, պարոն Սարգսյանը հանդիպում եւ քո հետ քննարկում է, ու նաև եթե դու ճիշտ ես լինում, դու կարողանում ես համոզել, որ դու ես ճիշտը, պարոն Սարգսյանը գնում է այդ լուսմանը։ Միգուցե ինքն է համոզում, որ մենք սխալ ենք լինում, այսինքն կա շփում, կա լսելու հնարավորություն, ինքը դա տալիս է, այդ թվում նաև փոխհարաբերությունները, իրավիճակը շատ է փոխվել քաղաքապետանում այս վերջին ամսին։ Եթե խոսենք օրինակներով, ինչ է ստացվում այսօր, որ չէր ստացվում այն ժամանակ։ Գլոբալ խնդիրների մասին։ Ցանկացած խնդիր այն ժամանակ կար դեմագոգիա, երբ Հայկ Մարությանին ասում էիր, որ այս խնդիր է, Մարությանն ասում էր՝ գիտեմ, նույնիսկ չիմանալով, ամեն ինչ իմանալ չի կարող մի մարդ, դրա համար կան ոլորտներ, ու լսելու, նորից եմ ասում, դալիճից արդեն իսկ ակնհայտ է, եւ բարձրացնում է իր խնդրի վերաբերյալ որևէ բան, անձերի պաշտպանություն, եղել է, խոսել ենք վարչական պետերից, վարչական շրջանի ղեկավարներից, Հայկ Մարությանի կողմից անձի պաշտպանություններ եւ ոչ թե խնդրին վերաբերվել որպես խնդիր կամ ինչ-որ կերպ վերաբերվել, անձերին պաշտպանել էր, իսկ Հրաչյա Սարգսյանը բացարձակ չի առանձնացնում ընդդիմադիր, իշխանամետ եւ աշխատակազմ ու խնդիր, այդ ամեն ինչ իրերից չի տարանջատում, կա խնդիր, մեղավոր կա ու քննարկում է ծավալվում, քննարկման արդյունքում, եթե գտնում ես լուծում ու միշտ գտնվում է լուծում քննարկման արդյունքում, դա հենց Երևանի շահերից է բխում։ Ձեզ բավարարում է այն կադրային քաղաքականությունը, որ այսօր իրականացնում է Երևանի քաղաքապետարանը։ Գիտեք, դժվար է ինձ այդ հարցին պատասխանել, որտեղ ես քաղաքական այլ ուժից եմ, եւ կադրային քաղաքականությունը միշտ հակառակ ուժում լինելու դեպքում այնքան էլ չի բավարարում, ոչ չի բավարարում, կան բավականին լավ լուծումներ կադրային քաղաքականության, բայց կան նաև օրինակ իմ համար աբսուրդային լուծումներ։ Մենք բոլորս տեղեկացանք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանն է լինելու, սակայն նաև ասված, որ արտահերտ ընտրություններ չեն սպասում եւ Երևանի քաղաքացիները քաղաքապետ ընտրելու են 2023 թվականի աշնանը։ Հանրապետություն կուսակցությունը արդյոք արդեն ունի որոշում մասնակցելու ընտրություններին, եւ եթե ունեք, ով է լինելու քաղաքապետի թեկնածու։ Այո, ունենք որոշում, մասնակցելու ենք անպայման Երևանի քաղաքապետ ավականո ընտրություններին, իսկ թե ով է լինելու թեկնածու, մենք միշտ խուսափում ենք նախապես, հա, այդ ամենի մասին բարձրաձայնել։ Հիշեցնեմ, որ անցած անգամ մեր տեխնացուն եղել է Հանրապետություն կուսակցությունից Արտակ Զենալյանը, չեմ բացառում, որ կարող է նաև պարոն Զենալյանը լինի։ Այս պահին չունենք որոշում անձի, եթե ունենք էլ մարդիկ, ում տարբերակները քննարկում ենք, չեմ կարծում, որ դեռ շատ շուտ է այդ մասին բարձրաձայնելու, արտահերտ ընտրություններ չեմ կարծում, որ կլինեն, որովհետև ժամանակը շատ կարճ է, Երևանի ընտրություններին երևի մի տարի էլ համարյա չի մնացել։ Իսկ բացառում եք, որ հնարավոր են դաշինքներ։ Երբեք չեմ բացառում, մենք միշտ պատրաստ ենք դաշինքներին, եթե դա հանուն Հայաստանի Հանրապետության շահից է բխում, այս պահին չունենք ոչ մի քննարկում, ոչ մի որոշում։ Շնորհակալ եմ հարցերից։ Ես շնորհակալ եմ։ Արադ Մամուլի ակումբի հյուրներ, Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը, շնորհակալություն ստացեցի։